Պարոն Դանիելյան, կմոտենաք դուք, ձեր կարծիքով մի քիչ առաջ Ջորջ ջան, մի վայրկյան էլի, Լիա ջան։ Պարոն Դանիելյան, կգաք այս կողմ, որ նորմալ օպերատորները աշխատեն։ Նպատակը, հա, հնարավոր է, որ փորձում են վախի մթնոլորտ ստեղծել, որպեսզի, օրինակ, Սամվել Կարապետյանը այլևս մեկուսարանից նամակներ չուղարկի, քաղաքական գործունեության հետ կապված որոշակի այդ վախի մթնոլորտի հետ կապված, ինչ կասեք։ Տեռորի եւ բռնաճնշումների շարունակությունն է, բռնապետիկը հերթական ստատուսներով ուղղորդում է, ուրեմն, իրավապահ մարմիններին, որ էլ ավելի ճնշումները մեծացնեն, էլ ավելի բռնաճնշումները շատացնեն։ Սա գիտեք, որ քաղաքական գործի շրջանակներում է, այն շրջանակներում, որով որ Նիկոլ Փաշինյանը Ազգային ժողովի ամբիոնից ասում էր, որ բոլորին կտանեմ ԱԱԾ պատվալները կլցնեմ, հիմա էլ արդեն անցել է բուն իր գործի շարունակությանը, եւ սա դրա, էլ եմ ասում, տրամաբանական շարունակությունն է, հստակ ուղղորդված ցուցումներով, SMS հաղորդագրություններով։ Բա վերջ չէ, վերջ չէ, ինչ է լինելու, պարոն Դուք ինչ եք անում, որ չլինի այս ամեն ինչը։ Մենք, ինձ թվում է, դուք լուսաբանում եք բոլոր այն տեղերը, որտեղ որ մենք լինում ենք, կանգնած ենք յուրաքանչյուր մարդու կողքին, ով որ այս բռնաճնշումների զոհ է դառնում, կանգնած ենք Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու կողքին։ Այսինքն, ինչ է նշանակում, ինչ եք անում։ Դուք տեսնում եք մեր գործունեությունը, դուք ինքներդ դատեք, լավ ու վատը որոշեք դուք։ Մենք մեր լիազորությունների, իրավասությունների, կարողականության շրջանակներում անելու ենք ամեն ինչ, որպեսզի այս ապօրինի եւ որոշումները եւ առհասարակ այս անձը, որը որ օկուպացրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, օր առաջ վռնդվի իր պաշտոնից, որովհետեւ ամեն օրը հայ ժողովրդի համար ավելի թանկ վճարում գին է Իսկ այստեղ ինչ էր կատարում քննչական Քննչական գործողություն։ Իրենք ձեզ հորդորեցին, որ դուրս գաք։ Իրենք մեզ հորդորեցին, որ քննչական գործողություններ են գնում եւ խնդրեցին մեզ, որպեսզի ներս չմտնենք, այսինքն վերև չբարձրանանք, քննիչներ են, այո։ Համենայն դեպս առաջի հարկից մեզ չեն թողել, որ բարձրանանք վերև, առաջի հարկում մի քանի քննիչներ կային։ Չասացին ինչ գործի շրջանակներում է։ Ախր այդ ձեր ցավը տանեմ, պարզ չի ինչ գործի շրջանակներում։ Քննչական կոմիտեն չի։ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն աջակցություն հայտնելու շրջանակներում քննչական գործողություններ են կատարվում։ Այդ գործողությունն է կատարվում, ինչ գործողություն է կատարվում։ Հենց հարցեր եք տալիս։ Խր ամեն ինչ ավելի քան պարզ է։ Ասում եմ, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի սատարման գործում գործ է բացվել, հատուկ գործ է բացվել սատարման գործով։ Ով որ սատարում է, գալիս են իր մոտ, ով որ սատարում է, գալիս են իրանց հիմնարկները։ Հետո կսատարեն, հələ մի հատ մեկին ասեք, որ մի հատ փորձ անի իր կողմնակիցներից, ասի սատարում ենք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին։ Հաստատ իրանց հետևից էլ կգնան։ Երկու հոգի ինչ որ բան արեցին, չէ, ՔՊ-ից անհամաձայնություն հայտնեցին։ SMS-ը գնաց, ուրա Հովիկ Աղազարյանն ու Հակոբ Ասլանյանը չկա։ Ձեր շարքերում նստած են։ Թեկնածու են խնդրում։ Ինչ թեկնածու։ Վարչապետի։ Վարչապետի թեկնածու, գիտեք, իրանց մասով առաջարկ եղել է, մենք մեր տեսակետը հայտնել ենք, ասել ենք, մնացածը արդեն թող գործընթացները կգնան, կհասկանանք ինչ է։ Գիտեք, որ մի քանի, այսօր ամսի 2-ն է, չէ՞, եթե չեմ սխալվում։ Ամսի 4-ին էլ ուրեմն հայտարարված էր, որ ի աջակցություն Սամվել Կարապետյանի պիտի հավաք տեղի ունենա։ Այս մարդիկ սարսափում են։ Մարդը երբ որ ուզում է, որ ինչ որ մի հատ բողոք հայտնի, անհամաձայնություն հայտնի, միանգամից սկսում է այս ռեպրեսիաների շղթան։ Ամեն ինչ ավելի քան պարզ է։ Սա կարող է խանգարել կողմնակիցներին, ինչ եղարկել։ Ես կարծում եմ այն մարդկանց, որոնք որ պայքարի պատրաստ են, իրենց ոչ մի բան չի խանգարի։ Ոչ բռնաճնշումները, ոչ ապօրինությունները, ոչ այդ շինծու քրեական գործերը չեն խանգարող պայքարող մարդուն, որ պայքարի։ Այն չպայքարողները կարող են հազար մի հատ պատճառ բռնել չպայքարելու համար։ Պարոն Դանիելյան, այսօր Ազգային ժողովում առաջին ընթերցմամբ ընդունվեց գիծը պետականացնելու մասին ծրագիրը։ Սա իրենից ինչ վտանգներ կարող է ենթադրել այս շրջանում։ Սա խայտառակ մի օրինագիծ են, բայց օրինագիծ չէ, սա խլելու նույն բոլշևիզմի բնորոշ, ուրեմն բնորոշ մի ձև է։ Աշխարհում նմանատիպ բան դեռ ես չգիտեմ եղել է թե չէ, գիտեմ որ պետականացման գործընթաց եղել է երկու պետությունում, սա էլի բռնապետական իշխանությունների բնորոշ վարքագիծ է։ ՀԵՑ-ը ուրեմն այս տարիների ընթացքում բավական լուրջ ներդրումներ է արել, սակագնի հետ հարցով որևէ խնդիր չկա, որովհետև այն այս ընթացքում, այս 10 տարիների ընթացքում, որ ՀԵՑ-ի սեփականատերն է Սամվել Կարապետյանը, ընդամենը 4.5 դրամ է ավելացել, այդ էլ ՀԵՑ-ի բաժինը չի։ Դա ուրեմն այդ 4.5 դրամը, դա ուրեմն ատոմականինն է, բենզինն է, եւ այն որ ամպագորգոր հայտարարություններ անում, իբր թե գիտեք ինչ անջատումներ ա տեղի ունենում, գնում են ազգային ժողովի ռուբիլնիկը անջատում են, մոռանում են, որ խոսափողը մոռացել են, որ բան անեն։ Գնում ա միտեղ բացելու, այսինքն հում կոմպլեքսա ինչա բացելու, այդե պարզում ա, որ բեցի տիրույթում ա, ասենք բեցի խնդիրն ա։ Երեկ ուրեմն Խուդաթյանը խոսում, ասում ա, մենք բազմաթիվ լուրջ խնդիրներ ունենք, ուրեմն մեր ուրեմն ծրագրերը իրականացնելու գրաֆիկից հետ են գնում, որովհետև մեր մոտ թալանում են, մեր մոտ բան են անում, ասում ա, ուրեմն կոռուպցիան շատ ա, ասում ա, շինարարները լավ չեն աշխատում։ Այսինքն, տեսեք ինչ ա ասում, ասում ա, բեցը, որ պետության տիրույթում ա, անարդյունավետ ա կառավարում, հազար ու մի հատ պատճառ ա բռնում, որ անարդյունավետ ա կառավարում։ Իսկ կոնկրետ հեծը, որ այս տարիների ընթացքում նորմալ կառավարում ա գնացել, պարզ ա, որ կլինեն դժգոհություններ, ի դեպ ես ձեզ ուզում եմ ասել, հիշեցնել, որ մենք, ես էլ օրինակ բազմաթիվ դիմումներ եմ ուղարկել, որտեղ որ ասենք քաղաքացու գույքը վնասվել ա, այդ բոլորի հարցով ինձ պատասխան են ուղարկել, որ իրանց փոխհատուցումը տրվել ա։ Այսինքն, թե Մեսրոպյանը, թե դրանից առաջ Բաղրամյանը հեծում խնդիր չեն հայտնաբերել։ 2024 թվականի եզրակացության մեջ ամեն ինչ համարել են իդեալական։ Հենց սատարումը եղել ա Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին, պարզվել ա, որ հեծը լավ չի աշխատում։ Այդ ամեն ինչը այնքան ակնհայտ ու այնքան պարզ ա, որ ու հետո մի բան էլ ասեմ ձեզ, այս գործընթացի մեջ Հայաստանի Հանրապետությունը, որ թաղված ա պարտքերում, 7 միլիարդից ավել պարտք ա այս մարդը շալակել, դուք պատկերացնում եք, եթե դա անցնի, նախ փոխհատուցում պիտի տրվի, երկրորդը տարբեր միջազգային կազմակերպություններ արդեն իրենց բացասական եզրակացությունն են տվել, եւ ներդրումային միջավայրը Հայաստանի Հանրապետությունում առհասարակ խաթարվելու ա։ Այն ներդրողը, որ պիտի գայ ներդրի, տեսնելով, որ արդեն բեցի խլման գործընթաց ա գնում, ասելու ա, կարող ա ես էլ մի օր եկեղեցի մտնեմ, աղոթեմ, կարող ա իմ հետևից էլ գան։ Այսինքն, ամեն ինչ ավելի քան պարզ ա, հասկանալի ա, բռնաճնշում ա, տեռոր ա, ինքն էլ փորձում ա այս ամեն ինչով ինչ որ նաև իր ներսում ցույց տա, որ ես ուժեղ տղա եմ, բան եմ, բայց սա խեղկատակություն ա, էլի բառից բուն իմաստով։